Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամ ամառացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամ ամառացի եւ կատարեք ընտրություն մեր բազմաոչ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից, օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ աշխարհի շուրջը կերամ ամառացի հետ։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի գորբոքրով արիր, և թող մուտն այս անդարձ մարի, շուտ միայն սիրո թևով արի, դու դարձիր ու կիրայր ող փոքուս, և մի խոյանքնով, իմ մի անդարոտ մի ագլուս, երկրին մի մորանա դու մի հերանա։ Բեր մի անգամ հազատնես, բեր մամար ամեն ինչ արել ես, ես կեզ ասվեջախում չեմ թողնում։ Վերջել ոչ մի թմրյանյութ։ Ռայա, ինչ որ բան ես ուզում ինձ ասել։ Արփի ջան, մի բան կա, որի մասին դու իրավունք ունես իմանալ։ Ինչ, Ռայա։ Արփի Լինան քո քույրն է։ Ալո, լսում եմ։ Ո՞նց է Սոնա հիվանդանությունը։ Լավ, ես հենց հիմա գալիս եմ։ Ինչ ա եղել, բժիշկ։ Միայն ճշմարտությունը։ Չարորակ գոյացություն են կասկածում։ Կյանքը փրկելու համար ոչինչ ասել չեմ կարող։ Ռուբեն։ Կարող շուտ, շուտ, շուտ։ Դիմացդ նայի, չես տեսնում մեքենայի անցնում, երեխու մերցուր հեռու գնացեք։ Չէ, Նորոն լավն է, Ինգան, Նորոն չի թող Ինգային նեղացնել, Նորոն չի թող Ինգան լացի, Նորոն լավն է, Նորոն լավն է։ Այ տղա, դու եմ այդան են տղեն, չես։ Հայլի, բա ես երեխեն ո՞վ է, ես ո՞ւմ երեխեն է, տանը գիտեն։ Ո՞նց եք ասել ստեղ։ Բայց ես իմ մամային եմ ուզում։ Քո մամայի անունն ի՞նչ է, բալա։ Պառավը բատնա։ Դե ասա, բալա, մամայի անունն ի՞նչ է։ Սառա։ Սառա։ Հայելի Սառա։ Ստղեն։ Նստի մեքենա։ Տուն, պառավի տուն են գրնում։ Հա, հա, նստի մեքենա, նստի, նստի, նստի։ Ես մամես ուզում։ Իսա կզանգեմ մամային, ու քեզ տուն կտանեմ, բալա, հա։ Thank you.
կարավանում։ Ահո քս։ Ծանմը։ Էսա։ Հա։ Թող մի։ Թող մի օպես բան չկա Ռուբեն, թող։ Թող նորմալ է ամեն ինչ կարքինա։ Օքրի կան։ Ինչ կարող ես քայլել։ Լավ, Ռուբեն, պետք է գնալ։ Ես Լիլիի դեմ դուրս կգայ, ուղղակի ես մենակ չեմ հիմա։ Չեմ ուզում քո կյանքը վտանգել Անուշ։ Չեմ ուզում քեզ էլ խառնել ես պատմության մեջ։ Ես արդեն խառնված եմ ես ամեն ինչի Ռուբեն։ Ու այն օրվանից, երբ Լիլին փորձեց աղջկաս կյանքը վտանգի ենթարկել, ու նաև մի մոռացի, որ ես հենց իրա պատճառով եմ այդքան տարի Բերթում անցկացրել, ու ես չեմ հանգստանա, մինչև Լիլիի կյանքը կորցանված չտեսնեմ։ Ալինին շատ վտանգավոր է ու իրան ազատության մեջ չի կարելի թողնել։ Այս ամեն ինչին պետք է վերջնական լուծում տվի Ռուբեն։ Հա, բայց այդ լուծում տվողը ես եմ Անուշ, ոչ թե դու։ Սրանով ես կզբաղվում, ես թույլ չեմ տա, որ քեզ վնասեմ։ Դու իմ մասին մի անհանգստացի Ռուբեն։ Ես պաշտպանության կարիք չունեմ։ Ինչի ես ունեի, որ քեզ զանգել ասել են պատմ մի անգամից է գիտես։ Գնացի կարակ։ Շատ շնորհակալ եմ։ Մենք ոստիկանություն ենք զանգել։ Բայց հիմա կասենք, որ դադարեցնեմ որոնումները։ Ուշադիր եղեք, երեխա է։ Ես չէի հանդիպում, մի հիմար էր հանդիպում։ Իրա որ հիմարի հանդիպածը։ Բան ասիր այրո։ Սառա։ Ներս գնանք։ Իսկապես շնորհակալ եմ։ Եվս մեկ անգամ ասնում, շատ շնորհակալություն։ Ինչի համար։ Լավ մնացի։ Աստված իմ, սպանել են նրան։ Ոնց որ իրավիճակի նոր զոհն է, նորից ամբեղ դիակ, բայց ես ոչ մի բան չեմ կարա անեմ, ինչ անեմ տղեքին չեմ կարա կանչեմ, կարող է իրավիճակն ավելի բարդանա։ Արի ես տաքսին վերցնեն, գնանք այստեղից, խնդրում եմ։ Իմացի, ես կարող է վատանամ, դու պետք այն ինքնապաշտպանվելու ձևն իմանաս։ Դու հանգիստ տեղի լավ, ես ինձ գիտեմ ոնց պաշտպանեմ։ Շատ շնորհակալ եմ հայրը, շնորհակալ եմ քո հոգատարության ու օգնության համար։ Սառա, վարպետ կարոն շատ ջղային էր։ Հա, տեսար չէ, նույնիսկ չառաջարկեց, որ Ինգային տանի հետը, գոնե Ինգային կտաներ տուն մինչև… Թում, վերջապես պիտի հասկնաս, վարպետ կարոն չի ուզե, որ երեխան մնա իր քով։ Հա, հայրը, հասկանում եմ, բայց ես չեմ կարող աշխատանքս թողնել, նստեմ երեխային պահել։ Չգիտեմ, փանը չեմ գրին ասել, բայց մի բան հստակ գիտեմ, վարպետ կարոն պարզը սա, որ ուզում է գնա արտագնա աշխատանքի։ Ու ես կմնամ մեն մենակ։ Դ
ընդհանրում մենակ չես մնա։ Չգտնես ինձ հայրը։ Սարա, բայց… Չէ, հայրը, լրի։ Ես երդվել եմ, որ ոչ մի տղամարդ ինձ չպետք է կպնի։ Ես Ինգային ունեմ։ Իմ կյանքը Ինգայինն է։ Ես իմ անձնականը վաղուց կորցանել եմ։ Պապան էլ կգնա ու ես կհասկանամ ինչ կանեմ։ Սարա։ Սարա։ Կհիշես։ Մի անգամ թունսիր, որ շատ հաջող երջանկությունը մեր թիմացն է լինում, բայց մենք չենք տեսնում։ Իրավս էլ ես։ Ինչ կուզես էր ասարը։ Միևնույն է ես, միշտ քո կողք կգալին է։ Ամեն ինչ անենք, որ գտնենք Լինային։ Արփիկը գտնենք։ Ուղղակի ես չեմ հասկանում ինչ ա կատարվում այսօր քո հետ։ Դու քեզ շատ տարօրինակ ես պահում։ Հերիկ, Լինան քույրս է։ Գիտեմ, Արփիկ, գիտեմ։ Չէ, Հերիկ, հարազատ քույրս է։ Ինչ? Դե հնարավոր չի, Արփի։ Հիմա հասկանում ես, որ ես ամեն ինչ պիտի անեմ, որ գտնեմ Լինային։ Լինան իմ կարիք ունի, բայց ես նրան չեմ կարողանում օգնել։ Արփի, դու միշտ էլ օգնել ես Լինային ու վերաբերվել ես հարազատ քրոջ նման։ Հերիկ, մենք պիտի գտնենք Լինային։ Արփի, մենք դա կանենք, ես քեզ խոսք եմ տալիս, մենք կգտնենք Լինային։ Հերիկ, շնորհակալ եմ քեզ։ Դու անգամ աշխատանքդ ես թողել ու եկել ես ինձ օգնելու։ Արփի, ամենակարևորը, որ դու երջանիկ լինես։ Ես ուզում եմ քեզ առաջվա նման երջանիկ տեսնել, անհոգ, ուրախ, ինձ մենակ հետ է պետք։ Չեմ ուզում, թող ուզում եմ մեռնեմ։ Խմի, ասում եմ։ Ուզում եմ մեռնեմ։ Դու չես մեռնում։ Ես չեմ թողնի, որ դու մեռնես, լսում ես։ Ես քեզ սիրում եմ։ Դու ինձ պետք ես, դու քո ընտանիքին ես պետք։ Ես ուզում եմ, որ դու առաջվա նման հոգտանես իմ մասին, որ գրկես ինձ, ուշտաս, ասես, որ ամեն ինչ դեռ առջևում ա, որ մենք դեռ երջանիկ ենք լինելու, որ կյանքը դեռ շատ գույներ ունի։ Փոխապետ, ես քեզ պիտի հիվանդանոց տանեմ, սենց չի լինի, եթե դու ստեղ մնաս, ամեն ինչ շատ մատ կլինի։
ընդ սիրում են։ Ոնց է սոջան։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Բայց գիտեմ, որ սիրել եմ քեզ ու շարունակում եմ սիրել։ Չնայած այն ամեն ինչի ինչի ընդունակ ես եղել ու շարունակում ես։ Ես քեզ սիրեցի քո լավ ու վատ կողմերով։ Գիտես ինչի, որովհետև քեզ սիրել եմ նենց ոնց դու կաս։ Լսիսոն, ես էլ չեմ ուզում, որ դու ապրես իմ գաղտնիքներով։ Ես չեմ ուզում, որ դու դրա մասին իմանաս, հասկանում ես։ Ես նույնպես քեզ սիրում եմ նենց ոնց որ դու կաս։ Սոն, հասկացի, դու ինձ ստիպեցիր, որ ես ես կյանքով տեսնեմ լավն ու բարին, դու փոխեցիր իմ կյանքը, Սոն։ Բայց դու անտեսեցիր այդ լավը ու նորից գնացիր վատի ետևից Սոկրատ։ Ես ուզում եմ, որ դու հեռու մնաս այդ ամեն վատ բաներից։ Ես ուզում եմ, որ դու իմ կողքին լինես։ Ես չեմ ուզում, որ դու ապրես անցյալով կամ ապագայով։ Ես ուզում եմ, որ դու ապրես ներկայով, իմ ներկայով, Սոն, Սոն, մեր ներկայով։ Կլինի, ոնց ուզում ես, ես էլ քեզ ավելորդ հարցեր չեմ տա։ Մենակ ուզում եմ, որ ես ու դու երջանիկ լինենք, ամեն ժոպե, ամեն վարկյան երջանկանանք։ Սոն ջան, Սոն, կլինի նենց, ոնց որ դու ես ուզում։ Լավ, Սոն, այդ ամեն ինչը մի կողմ։ Սոն, հլ ինձ ասա, տեսնեմ, դու հիմա ոնց ես, ինչ ա ասում բժիշկը, ինչ դիագնոզ ա տալիս, դու մինչև երբ պետք ա ստե մնաս, հը՞։ Ոչ մի լուրջ բան, ինֆեկցիա է, մի քիչ անտիբիոտիկներ ու կլավանա։ Սոկրատ, խնդրում եմ, ինձ տուն տար, էլ չեմ ուզում այստեղ մնամ, ուզում եմ ամեն վարկյան կողքդ լինեմ, տար ինձ տուն։ Լավ, Սոն ջան, լավ։ Շար, հերու մնա։ Ես ինչ բողամետրը, կարաս տաս։ Չէ, հա, փողես, հա, ուզում։ Այդ ընկերոջս մրդոյ փողերը սաղկեր ար, լցրիր երակներըդ, հիմա էլ դու խունես ինձանիս փող ուզելու, հա։ Ինձ շատա պետք, կյանքի ու մահող ընկերը։ Ես քո համար ինչ ուզես կամ, մի բան էլ ավել։ Իա, այդ շտապը դեղն էր, հա։ Լոմ կա, յա, կյանք ճան։ Չէ։ Լավ, լսի, եթե չես ուզում մտածես, որ մրդոյ ընկերը վատ տղայա, ես կարամ քեզ մի պորցիա դեղ տամ, բայց իրարեք միտեղ գնալուց հետո, ա, սիրում ես։ Ինստեղ պեջի, ինձ բժիշկի համար ապետ։ Արա, ես ատենց էլ գիտեի, այ հիվանդոտ, հեռու մնա։ Հետքո մտածածը չի։ Լսի, մնում էր բժիշկների, հետո էլ դատական բժիշկների վրա դուրս գայիք ու սաղիս փորձանքի մեջ քարշ տայիր։ Գնա ու կորի, այս զիբիլ, ընդհանրապես աշխատի աչքից առաջ դուրս չգաս։ Խնուցրա, որի մակերեսը 6000 քառակուսի մետրը, Վեգա Մալացիա Մոլ, աշխարհի հռչակ արտադրողների խոհանոցային պարագաներ, աքսեսուարներ և էլեկտրական սարքեր, համակարգիչներ, բջջային հեռախոսներ, հեռուստացույցների, սառնարանների, գազօջախների, լվացքի մեքենաների, բազում տեսականի, խոհանոցային կահույք, հյուրասենյակի կահույք, փափուկ կահույք և ննջասենյակի կահույք, ապարիկը ձևակերպում է տեղում։ Վեգա, միայն շահավետ գնումներ։ Thank you.
մոտ եք, չեք փախնի։ Ինչև երկուսի տալնը չտենամ, չեմ հանգստանա։ Ռուբեն, սպասի, մասի։ Ինչ եղա։ Մենք պետք է առանձնանանք։ Ինչ առանձնանալ, Անուշ, ինչ ես խոսում։ Դու ինքդ էիր ասում, որ քեզ ավելի հեշտ կլինի մենակ Լիլիի հարցերելուց էլ։ Ճիշտ կլինի, որ հիմա գնաս մենակ։ Անուշ, գնա Ռուբեն։ Ես ճանապարհը կգտնեմ, իմ մասին մի մտածի։ Անուշ, դու իրավիճակի լրջությունը չես հասկանում։ Լիլին մենակ չի, ու հավանաբար հիմա իրանք արդեն բաժանվել են ու տարբեր ուղություններով են մեզ ման գալիս։ Ոնց էլ գնաս դրանցից մեկն ու մեկին հանդիպելու ես, Անուշ։ Ոչինչ, ով էլ դեմս դուրս գա, ես ինձ կկարողանամ պաշտպանել, ու մտածի։ Գնա Ռուբեն։ Չէ, Անուշ, դու ինձ չես խանգարում, բայց հիմա պետք է մի հատ ապահով տեղ գտնել, որտեղ որ դու ինձ կսպասես։ Իսկ այդ ընթացքում ես նրանց հարցերով կզբաղվեմ։ Գրողը տանի դրան։ Հերիք եղավ, ինչքան կյանքս կործանեց, դժողքի վերածեց։ Հանգիստ։ Հանգիստացի, Անուշ, դու հիմա իմ հետևից ես եկել ու ես ամեն ինչ մենք միասին կանենք։ Պետք չի մասին մտածել, Ռուբեն։ Երևի Միկային էլ ես, չէ՞, մահվան աստիճան ծեծել իմ մասին մտածելով։ Կներես, սխալ բան ասեցի։ Ես գիտեմ, որ ինչ արել ես, արփիս համար ես արել։ Ուղղակի արդեն գլուխ չեմ անում ես ամեն ինչից, Ռուբեն։ Անընդհատ գլխումս այդ ամեն ինչն է պտտվում։ Արդեն շոկային վիճակում է, երբ խոսում եմ երեխու հետ այդ ամեն ինչի մասին, սկսում է լաց լինել։ Լավ, Անուշ, հիմա դրա մասին խոսելու ժամանակը չի։ Գնանք տեղապետ գտնել, որովհետև արդեն մութը կընկնի շուտով։ Չէ, Ռուբեն։ Էլ ոչ մի չէ, հիմա կարևոր է նա, որ Արփին լավ է։ Ու ինչ շնորհակալություն հայտնել պետք չի, առավել ևս պարտավորված կա։ Գնացինք։ Արդեն մտնեց, պիտի տուն գնանք։ Էրիկ, դու գիտես, որ Միկան մահացել է, ու ասում են, որ Ռուբենն է սպանել նրան։ Միկան չի մահացել, հիվանդանոցում է, ապարատներով աշնչում, բայց այդ վիճակում երկար հաստատ չի ձգի։ Կուզես գնանք Միկային տեսնես։ Չէ, Էրիկ։ Ասում եմ, կարող է տեսնես ու ինչ-որ մի բան հիշես, ու եթե հաստատ կօգնի Ռուբենին։ Չէ, ես ոչ մի բան չեմ ուզում հիշել, չեմ ուզում հիշել ինչ է կատարվել, ու առավել ևս Միկայի մասին չեմ ուզում խոսել։ Արփի… Հասկացի, Էրիկ, ամեն անգամ Միկայի անունը լսելուց ես ինձ վատ եմ զգում։ Ես բան չասեցի, դու ուղղակի ասեցի իր մասին։ Վերջ, էլ այդ մասին ոչ մի բան չենք խոսում։ Ուղղակի ուզում եմ, որ Աստված Միկայի արածները ների, թե իմ հետ վատ վարվելու, թե իր վատ քայլերի համար։ Լավ, ոնց կուզես։ Ոնց հասկանում եմ, ստեղ երկար ժամանակ վարդ չի եղել։ Ոնց որ։ Լավագոնը նույն կար։ Ու լավագոնը պատահան չկա, որ լույսը դրսից չէ եղել։ Գոնը գիշերն անցկացնելու տեղ կունենանք։ Սոված։ Ուտելու բան էլ չունենք։ Բայց ոչինչ, դու ստեղ կգնաս։ Բայց դու ինչ ես անելու։ Դա ես գիշերը կհասկեմ, որովհետև Լիլին շատ լավ եմ ճանաչում։ Նա ոչ մի բան առաջ չի կանգնի, առավել ևս մթության։ Այդ դեպքում ես էլ չեմ քնի։
Հայտը կսպասեմ։ Որոշ դողում ես։ Չէ, ոչ ինչ, ուղ ենք անցնել։ Երևի օգնացությունից ական նանվածությունից։ Դե այդ դեպքում հաստատ լավ կլինի պարկես հանգստանաս։ Սինչորն եմ ընկել ես, լարը ոչ ընչություն եմ դարը, սենց չի կարա շարունակվի, աստված չեմ խնդրում եմ ինձ ուշտուր, ինձ ուշտուր, որ կարողանամ առանց թմրանյութերի ապրել ես, սենց չեմ կարա, ես նորմալ կյանք եմ ուզում, իմ ընտանիքն եմ ուզում, էլ չեմ կարում սենց, էլ չեմ դիմանում, աստված չեմ խնդրում եմ, էլ խնդրում եմ օգնի ինձ, օգնի ինձ ուշտում, ես էլ չեմ կարում։ Այնքոր ճանում չէ սանում չէ թենք մի կշտականանք։ Մի վախի գինը տասը փողոտ կտանք։ Երբ առաջին անգամ հանդիպեցինք էլ իմ ավանը դե ինք կրիվ տալիս։ Դու բանդից նորը իր պախել ու մեղմ ասած բավականին ագրեսիվ էիր։ Բայց մեկ այդ պահերի ես էլի ժպիտով ու սիրով եմ հիշում։ Բայց պետք ասեմ, որ ես ինձ են ժամանակ շատ ավելի ուժեղ ու ինքնավստահ ես կնքան հիմա։ Լավ ժամանակներին, ու շատ սիրում։ Ուղակի է տամեն ինչը անցյալով մնաց, որովհետև դու ես չհավատացիր։ Չհավատացի, որովհետև ցավս չտողեց, որ հավատա։ Դու գիտես, թե ինչ էր նշանակում ինձ համար իմ եղբայրը։ Ու հանկարծ ես պարզում եմ, որ սիրահարվել եմ մի կնոջ, ով սպանել է եղբորս։ Դու հասկանում ես ինձ այդ ինչ կատարվեց։ Բայց ես դա չէի արել, Ռուբենը։ Չէի արել։ Հասկանում եմ, բայց ատելությունը այդ պահին ինձ կուրացրեց։ Կյանքի ինձ համար կանգ առավ հենց այդ պահին անուր։ Ես հասկացել եմ, որ սխալ եմ անել։ Հասկացել եմ, որ սխալ եմ անել քեզ։ Արդեն ամեն ինչ անցյալ եմ առավել։ Կարևոր չի։ Ինձ համար է կարևոր անուր։ Ու գիտես, հիմա կարևոր չի հեն կնելես ինձ դու թե չէ, ստեղ խնդիրի իմ մեջը, որ ես ինքս ինձ չեմ կարող անունել։ Լավ Ռուբեն, ես չեմ կարծեմ, որ հիմա ես ամեն ինչի մասին խոսելու տեղն է։ Անուշ, որովհետև ես շուտով հանձնվելու եմ ոստիկանությանը, ինձ երկար տարիներով դատապարտելու։ Ես ուզում եմ հանգիստ խղճով գնալ ու չորս պատի մեջ նստել։ Անուշ, ես սիրում եմ քեզ, ու երբեք չեմ դատարել սիրել։ Չնայած, որ հասկանում եմ, մեկը ոչինչ առաջվանը չի կարող լինել։
Ռուբեն, ես դեռ չեմ հավատում քեզ։ Ես չեմ կարողանում քեզ վստահել, Ռուբեն։ Բայց դեռ շարունակում ես ինձ սիրել։ Անուշ, մեր սերը չի մոռել։ Ես զգում եմ, ես դա տեսնում եմ քո աչքերի մեջ։ Բայց մենակ սերը բավարար չի, Ռուբեն։ Անուշ, մեզ չի կարելի ամբողջ կյանքում սերը տխրության ու անվստահության մեջ պահել։ Հատկապես այն դեպքում, որ ես հասկացել եմ իմ սխալը, սրճացել եմ, ու հիմա ժամանակն է։ Այլ մի շարունակ, Ռուբեն։ Ես դեռ ինչ որտեղ փորձում եմ քեզ հասկանալ, հասկանալ, որ դժվար է եղել քո համար։ Բայց ես այս ընթացքում լրիվ ուրիշ մարդ բացահայտեցի քո մեջ, լրիվ նոր գծեր, բոլորովին նոր գծեր, որ մինչև այդ մտքովս չէր անցնում, որ քո մեջ կա։ Դու շատ ավելի դաժան ես ու հիշաչար, Ռուբեն։ Անուշ, լսի, այս կյանքում յուրաքանչյուր մարդ կարող է այնպիսի սխալ թույլ տալ, որի համար հետո զղջա։ Մենք ոչ մեկս ապահովագրված չենք սխալներից։ Ես ընդունում եմ իմ սխալը։ Նա սխալ, որ երկուսիս շատ մեծ ցավ պատճառեց, Ռուբեն։ Անուշ, եթե դու միայն ցանկանաս, մենք այդ ցավը կարող ենք մոռանալ։ Ռուբեն… Անուշ, ընդրում եմ, հավատա, իմ սերը այնքան շատ է, որ հաստատ կարող է բուժել քո այդ ցավն ու տխրությունը։ Դու մենակ թույլ տուր նորից սիրել քեզ, մենակ թույլ տուր շարունակել սիրել քեզ։ Ոնց որ գետնի տակ անցած լինեն, չկան ու չկան, շուշներս փչես դրանց մանգալով։ Ձենդ կտրի, հա՞։ Էն ընկերուհի տուր մնաց, Ռուզան, չլինի են մեկի պես որոշի մեզ դավաճ անել։ Ծաղի հավաքելու է գնացել։ Հանգիստ, Վարդուշը թռնողներից չի, հեսա հետ կգա ու մինչև վերջ մեր հետ կմնա։ Լավ, ես ուս մնացիք, միատ մտածեմ, հասկանամ, որ կողմ գնանք, որ դրանց գտնենք։ Լիլի, բայց ինձ լավ չի լինի, լավ կլիներ գիշերը մի տեղ մնայինք, գելու գազանի բաժին չդառնանք, առավոտը նոր կսկսենք դրանց մանգալ, մեկ այս գիշերով հեռու գնացած չեն լինի, մի տեղ հաստատ թաքնված կլինեն։ Լիլին գելու գազանի չի վախեն, ինչքան պետք եղավ, ենքան էլ կփնտրենք, ու դուք էլ իմ հետ, հասկացա՞ք, ու մի մոռացեք, որ մինչև հիմա շնչում եք, էդ իմ շնորքն է։ Այդ ես եմ, չէ՞ ձեզ բանտից ազատել, փախցրել։ Ես բան չասեցի, ասեցի ուղղակի մի քիչ հանգստանայինք։ Լավ, ձեններդ կտրեք, հա։ Առաջ ընկի, էներան էլ կանչի։ Վարդուշ! Վարդուշ, ի՞նչ եղած, հո գելերը քեզ չկերան, Վարդուշ! Գալիս եմ, սպասեք! Անուշ, Անուշ, ես սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Ես այնքան շատ էի սպասում ես պահին, այնքան էի ուզում քո ջերմությունը նորից գրել, այնքան էի ուզում նորից հիանալ քեզանով, որ վաղվա մասին չեմ ուզում ոչ մի բարկեր մտածել։ Ես կարծում էի, որ Անուշ, ինձ թվում էր, ես միշտ փորձել եմ քեզ։
Այդպես չէ։ Դու նորից իմն ես, Անուշս։ Դու նորից իմն ես։ Ինքա շատ բան եղել ես ընթացքում ուրմը։ Էլ ոչ մի բան առաջվա պես չի կարող լինել։ Ու ես վստահ եմ, որ մենք էլ չենք կարող միասին լինել։ Լավ, Անուշ, էլ չխոսես։ Հիմա մեզ էլ ոչինչ չի բաժանում։ Անգամ իրար պատճառած ցավը չկարողացավ կործանել մեր սերը։ Բայց դա հիմա ուրիշ կնոջ հետ ես, Ռուբեն։ Էլենն է հիմա կոկոկին։ Սխալ եմ ասում։ Դե ասա, որ սխալ եմ ասում։ Խոսիր։ Ինչ ես Պողոսյան։ Որ չմահացանք, այդ արդեն ուսադրողա։ Ես հյուրանոց էի գնացել։ Քեզ համար էլ եմ շոր բերել, փոխվի, կգնես կհանգստանաս, քեզ ավելի լավ կզգաս։ Ես հանգիստ կլինեմ այն ժամանակ, երբ այդ Լիլին իր հանցագիստների հետ կալանավորված կլինի։ Հա, հուսամ դա շատ շուտ կլինի։ Միայն խնդրում եմ զգուշ եղեք, շատ զգուշ։ Լավ, դե ես գնամ։ Ո՞ւր ես գնում։ Որոշ անձնական խնդիրներ ունեմ լուծելու։ Ենթադրում եմ այդ խնդիրները ունեն անուն և ազգան, Ռուբեն Սանտրոսյան, թե սխալվում եմ։ Էլեն, իզնիս քեզ մի բարի խորհուրդ։ Դու չես կարող ոչինչ անել Ռուբենի համար, թող մենք կզբաղվենք նրանով։ Դու ուզում ես ձերբակալել, չէ՞ նրան, ուզում ես կենթանու նման որսալ նրան։ Ամեն ինչ մի խառն իրար։ Ռուբենը ինքն է պատրաստ եղել հանձնվել Օրինո պարմարմիներին։ Ռուբենը չէր կարող թույլ տալ, որ Լիլին շարունակի սպառնալ իր ընտանիքին։ Շուտով Լիլին ոչ մեկի համար սպառնալիք չի լինի։ Իսկ Ռուբենը խելացի մարդ է, ու ճիշտ կանի, որ շուտ հանձնվի Օրինո պարմարմիներին։ Իսկ եթե չհանձնվի։ Այդ դեպքում ես ստիպված կլինեմ անցնեմ իմ գործին։ Թույլ տվեք հայտնել, որ արդեն ամեն ինչ պատրաստ է։ Դուք մեզ հետ գալիս եք։ Հա, գալիս եմ։ Էլեն, մի անհանգստացի, ամեն ինչ լավ է լինելու։